Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, ես էլ ցուցանիշներին ձեր հնչեցրած անդրադառնամ, այնտեղ որտեղ որ բարձրացում էր նկատվել, այնտեղ ասացիք կոնկրետ ինչի վրա է ծախսվել, բացի դրանցից արդարադատության նախարարության տրվող բյուջեն էլ էր ավելացել, ՍԴ-ին էլ, իհարկե քիչ, բայց ԲԴԽ-ին էր զգալի նվազել, գուցե այս առումով ունենաք բացատրություն։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։ Այստեղ ԲԴԽ-ում բազմաթիվ տողերում ունենք մանր նվազեցումներ, ամենահիմնական նվազեցումը տեխնիկական հագեցվածության բարելավմանը ուղղված ծախսերն են, որոնք միասնական սկզբունքով չեն նախատեսվել որևէ գերատեսչության համար մյուս տարի։ Արդարադատության նախարարության բարձրացումը շենքային պայմանների բարելավման համար ավելացվել է 150 միլիոն դրամ և ապարատի պահպանման ծախսերը ավելացել են 245 միլիոն դրամով, և բայց մի շարք այլ տեղերից նվազումներ կա, դրա համար զուտ ավելացումը 187 միլիոն դրամ է։